Սամվել Հակոբյանն է։ Մեջտեղ կգաք։ Պարոն Հակոբյան, բացի այս գործին անդրադառնալը, նաև համատեքստին նախընտրական շրջանում այսպիսի մեղադրանք, ըստ ձեզ, սա ինչպես կազդի ընդհանուր առմամբ պրոցեսների վրա և նաև ձեր ուժի հետագա գործունեության վրա։ Իմ պատկերացմամբ նման երևույթները ևս մեկ անգամ ապացուցում են, որ քրեաիրավական համակարգը և արդարադատության համակարգը ամբողջապես օգտագործվում են Նիկոլ Փաշինյանի քաղաքական խոստումները և շանտաժը արդարացնելու համար, որովհետև ես վստահ եմ, որ թե քննիչները, թե դատախազները իմանում են, թե ում վրա նոր գործ պետք է կարեն Նիկոլ Փաշինյանի լայվերից և ելույթներից։ Մենք տեսնում ենք բազմատեսակ խախտումներ նախընտրական, մենք տեսնում ենք վարչական ռեսուրսի օգտագործում, բայց բնականաբար տվյալ երևույթները դատարան չեն հասնում։ Բայց այն բոլոր ուժերը, որոնք որ մասնակցում են ընտրություններին, անմիջապես դառնում են լրտես, անմիջապես իրենց բիզնեսները դառնում են պետականացման ենթակա։ Մեր քաղաքական միավորի մեջ արդեն կա երկու թեկնածու և մեկ գործող պատգամավոր, ովքեր որ քաղբանտարկյալ են։ Պարոն Թևանյանը հիմա միանում է իրենց շարքերին։ Այդ բոլոր մարդիկ, ովքեր այսօր ճաղերի ետևում են, իրենց գործած միակ մեղքը այն է, որ պայքարում են Նիկոլ Փաշինյանի դեմ։ Շնորհակալություն։ Հարգելի հետևողներ, քաղաքացի։